Ժամանակաշրջանը բարդ է, սակայն ստեղծված իրավիճակում անհրաժեշտ է լարել ջանքերը առաքելություն իրագործելու համար։ Արցախի հանրապետության նախագահային կիցանրային խորհուրդը հաշվետու է նաև հանրությանը։ Հրավիրվել են հանրային խորհրդի 3 մշտական գործախանձնաժողովների 20 նիստեր։ Քննարկվել են հանրային հնչեղության և հասարակական հետաքրքրություն ունեցող, ինչպես նաև հասարակական կյանքի կարևորագույն ոլորտներին առնչվող մի շարք հարցեր և հանրության կողմից բարձրացված հիմնախնդիրների վերլուծությունների հիման վրա տրվել են համապատասխան եզրակացություններ։ Քննարկել են հանրային հնչեղություն և հասարակական հետաքրքրություն ունեցող, ինչպես նաև հասարակական կյանքի կարևորագույն ոլորտներին առնչվող մի շարք հարցեր և Հանրության կողմից բարձրացված հիմնահարցերի վերլուծությունների հիման վրա տրվել են համապատասխան եզրակացություններ։ 4 հոգուց բաղկացած Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի կազմում ներգրաված են հայտնի հասարակական ու հանրային ոլորտի ներկայացուցիչներ, կառավարման ոլորտի աշխատողներ, լրագրողներ, դասախոսներ։ 2 աշխատանքային հանդիպում եք անցկացրել այնպիսի միապրոֆիլ կառուցվածքների հետ, ինչպեսի են Արտաքին գործերի նախարարությունը և Արցախի Հանրապետության ազգային ժողովի միջազգային հարաբերությունների հանձնաժողովը։ Հանձնաժողովը բողոքի նամակներ է հղել Մինսկի խմբի ղեկավարներին և ուղարկել Մոսկվայում, Փարիզում և Վաշինգտոնում հայ ներկայացուցիչներին Ադրբեջանի կողմից Լաչինի մարդասիրական միջանցքի փակման կապակցությամբ։ Շարունակվում են բացահայտվել Սփյուռքի ակտիվ հասարակական կազմակերպությունները համագործակցության համար և կապեր հաստատել հայտնի քաղաքագետների կոնֆլիկտաբանների հետ։ Գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովը հաշվետու ժամանակահատվածում հրավիրել է 2 նիստ։ Ուղեղային կենտրոնի գործնեության ծրագիր և դրա իրականացման համար պլաններ ստեղծելու առաջարկներ են ներկայացվել Արցախի Հանրապետության նախագահին և կառավարությանը, որոնք առայժմ չեն ընթացքավորվել։ 2022 թվականի նոյեմբերի 6-ին ստեղծվել է Արցախի Հանրապետության հանրային խորհրդ Facebook-յան էջը, որտեղ լուսաբանվում է խորհրդի գործնեությունը, անդրադարձ է կատարվում մեր հանրապետության կարևոր իրադարձություններին։ Հավանություն է տրվել հանձնաժողովի անդամ Արուշանյանի ԱՀ բոլոր մարզաձևերի մարզիկների մասնակցությամբ ֆլեշմոբ նախաձեռնելու առաջարկին, բողոքի ձայն բարձրացնելով Արցախի Հանրապետության շրջափակման և Ադրբեջանի չդատարող ռազմական հանցագործությունների դեմ։ Այդ հարցը բարձրացվել է նաև ԿԳՄՍ նախարարի ժամանակավոր պաշտոնակատարի հետ հանդիպմանը։ Բողոքի այդ ակցիան բավական լայն արձագանք է գտել և լուսաբանվել զանգվածային տեղեկատվության միջոցներով։ Հրապարակվել է շուրջ 4 տասնյակ տեղեկատվություն, որոնք ընդհանուր առմամբ ունեցել են 58,187 ընդգրկում։ Հանրային խորհրդի հայտարարությունները, պաշտոնական գրագրությունները, նորմատիվ փաստաթղթերը մշակվում և վերջնական տեսքի են բերվում ուղեղային կենտրոնի անմիջական ղեկավարությամբ ու մասնակցությամբ։ Հանրային խորհրդի սոցիալական և առողջապահության հարցերի հանձնաժողովի նոյեմբեր և դեկտեմբեր ամիսներին կատարած աշխատանքների մասին է ներկայացրել Արաղ Արամանյանը։ Հանդիպումներ են եղել նախագահի, քաղցարայության նախագահի, սոցիալական զարգացման և միգրացիայի փոխնախարարների, առողջապահության նախարարության փոխնախարարի և աշխատակազմի ղեկավարի, հանրային ծառայությունների և տնտեսական մրցակցությունների կարգավորող պետական հանձնաժողովի կոմիտեի նախագահի, պետնախարարին կից մարդասիրական և զարգացման ծրագրերի համակարգման բաժնի պետի հետ։ Այդ բոլոր հանդիպումների նպատակը մեկն էր՝ ներկայացնել ստեղծված հանրային խորհրդի խնդիրները, անելիքները, համագործակցության ուղիները։ Կայացել է 4 հանձնաժողովային նիստ, այդ նիստերում քննարկվել է 9 հարց և ընդունվել 18 որոշում։ Ֆինանսատնտեսական, բյուջետային և բնապահպանական հարցերի հանձնաժողովի 2022 թվականի գործնեության ընթացքում քննարկվել են Արցախի Հանրապետության բնակիչների համար գազի, էլեկտրաէներգիայի վճարների փոխհատուցման հարցը։ Բարձրացվել են հարցեր ենթակառուցվածքների անխափան գործնեության ապահովման վերաբերյալ, անդրադարձ է կատարվել բնապահպանական բնույթի մի շարք հիմնախնդիրների, պետաիրավական հարցերի հանձնաժողովի կողմից մշակվել և հաստատվել է 2023 թվականի պլան, որի մշակման ժամանակահատվածը համընկել է սահմանադրական փոփոխությունների նախագծի հետ, ուստի առաջնային համարվեց այդ նախագծի փոփոխությունների ուսումնասիրությունը։ Հանձնաժողովը կազմակերպել է մի շարք հանդիպումներ ազգային ժողովի նախագահի, սահմանադրական բարեփոխումների նախագծի մշակող Արայիկ Լազարյանի հետ, բարձրաձայնվել է հանրությանը հուզող հարցերը։ Հիմնական խնդիրը մնում է 2022 թվականի դեկտեմբերի 12-ին Ադրբեջանի կողմից Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհի շրջափակումը, այսպես ասած էկոակտիվիստների կողմից, որոնց իրական նպատակը Արցախահայերի ոչնչացումն է կամ տեղահանումը։ Ոչ միայն այս հանձնաժողովը, այլ Արցախի Հանրապետության հանրային խորհուրդը այս խնդրի ծագման առաջին իսկ օրերից մտահոգ կառույցներից է։